Պարոն Ռուբինյան, դուք հնարավորություն տեսնում եք, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը ավելի շուտ, այդ process-ը ավելի շուտ դրական հանգրվանի կհասնի, քան հայ-ադրբեջանական։ Իհարկե տեսնում եմ։ Ինչ հիմքով եք նման, այսինքն այդ լավը։ Ես չեմ ասում, որ այդպես կլինի, ես նույնիսկ չեմ ասում, որ ես լավատես եմ կամ լավատես չեմ, դուք ասում եք, այդպիսի հնարավորություն տեսնում եք, ասում եմ, այո, տեսնում եմ։ Որ ավելի շուտ կարող է, օրինակ, այդ հարաբերություններում դրական ասել։ Պատասխանեցի ձեր հարցին։ Վրաստանի օրինակն են վերում, որ առավ դրսական է ապերաստանի օրինակն Վրաստանում, իսկ տարբեր քաղաքների տնտեսական կյանքը, բայց նկատի ունեմ այդ փաստակները աբսուրդ են, բայց խորը թեմա է, էլի չեմ։ Թուրքիայի մեծ տնտեսությունը կկնանի Հայաստանի։ Դե ախր շատ լավ մտնենք այդ դաշտը, հարգելի գործընկերներ, եթե ընդդիմության հիպոթեզը հետևյալն է, որ Թուրքիան ուզում է, չգիտեմ, կլանել Հայաստանը, վերացնել Հայաստանը, եւ եթե ընդդիմության երկրորդ հիպոթեզը հետևյալն է, եթե բացվի Հայաստան-Թուրքիա սահմանը, ապա Թուրքիան կկլանի Հայաստանը, կվերացնի Հայաստանը, հարց, ինչու Թուրքիան չի բացել սահմանը մինչ օրս։ Եթե սահմանի բացումն է բերելու Հայաստանի կլանման։ Ես արտգործ նախարարների Թուրքիայի եւ Հայաստանի արտգործ նախարարների հանդիպման ապաշրջափակման հարցը ինչ կոնտեքստ քննարկվել է, ինչ կոնտեքստում է քննարկվել, ինչպեսին է Թուրքիայի դիրքորոշումը։ Ապաշրջափակման հարցը քննարկվել է այն առումով, որ մենք մեր բոլոր գործընկերներին և հարևաններին ներկայացրել են Խաղաղության Խաչմերուկ նախագիծը, որում արտացոլված է մեր տեսլականը, ոչ միայն տեսլականը, այլ նաև պատրաստակամությունը բոլոր կոմունիկացիաների ապաշրջափակման։ Ես պատճառ չեմ տեսնում, թե ինչու պետք է մեր որևէ հարևան չողջունի այդ նախագիծը։ Բայց ողջունել է Թուրքիան։ Ես պատասխանեցի, ինչպես պատասխանեցի։ Պարոն Ռուբինյան, երեկ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ քանի որ հայաստանը, ասեմ այսպես, Թուրքիան, ես կարծում եմ, պիտի որ դրական վերաբերվի տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակմանը, որովհետև դա օգտակար կլինի բոլորի համար, այդ թվում Թուրքիայի, հիմա հաջորդացնած։ Բայց իրենք միջանցքային տրամաբանությամբ են այդ մասին, իրենց հրապարակային հայտարարություններ ամեն դեպքում այդ շեշտադրումները։ Ես արդեն պատասխանեցի։